Արմեն Մազմանյանի անվան Բեմարվեստի ազգային փորձարարական կենտրոն Գոյի թատրոնը ներկայացնում է Բարև, դժվարը չէ լինել մենակ, բայց ես այսօր մենակ չեմ, այսօրվա իմ հյուրն է, բոլորիս կողմից սիրված և ճանաչված, համարյա իմ չափ տաղանդավոր դերասան Սամվել Թոփալյան, Լավ, Սամվել, մի քանի հարց ունեմ քեզ, այսինքն կոնկրետ, երեք հարց ունեմ քեզ. Լավ. Դու գումարած գոյ, հավասար եմ. Բարդ հարցեր ես տարես. Հետ մի 14 տարի հետ պիտի գնամ, որովհետև մեր կուրսից էր, չէ։ Դու էր մեր կուրսից։ Հա, մին խոսքով լավ, մեր կուրսը կոչում էր գոյական, այսինքն 4 տարի սովորելու ընթացքում, ամենավասիչ իր դասախոսությունների ընթացքում, փորձերի ընթացքում անընդհատ հիշում ես, քանի որ ձեր կուրսից էի, միշտ գոյական, գոյ ամենավասիչի կողմից ես անընդհատ լսում ենք, ու իմ մասնագիտական առաջին երազանքներ, մղումներ, ձգտումները հենց կոնկրետ կապված են գոյի հետ։ Ու 14 տարի առաջ ավարտելուց հետո ընդունվեցին գոյ, արդեն դու մեր թատրոնից էիր, սկսեցինք մեր աշխատանքը, պրոֆեսիոնալ աշխատանքը, ու այդ երազանքները, առաջին ձգտումները շատ ուղղակիորեն կապված են, այսինքն ես շատ ուղղակիորեն կապված եմ գոյ թատրոնի հետ, ու գոյ գումարած ես հավասարը այդ հիշողություններին, ձգտումներին, առաջին քայլերի հետ։ Դու խմի, ես քեզ իմ երկրորդ հարցը տամ, հա՞։ Դու գումարած արտակարգ իրավիճակ։ Դու արտակարգ ամեն ինչ էլ ինչ։ Մենք արդեն 30 տարի արտակարգ իրավիճակի մեջ ենք, ուղղակի հիմա ամեն ինչ ավելի սրված, ավելի տագնապի ու ինչ ասեմ, ներվի մեջ է ներկայացվում, բայց համենայն դեպս պետք է ցանկացած իրավիճակում, առավել ևս արտակարգ իրավիճակում պետք է լինել այնպես, ինչպես որ դու կաս, ուղղակի զգուշավորությունը, զգոնությունը պահելով, բայց դա նորություն չի մեզ համար, արդեն 30 տարի է այս վիճակում ենք արտակարգ։ Հասկացա։ Խմի, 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 որ տրամադրությունը բարձր լինի։ Եվ ամենակարևորը երրորդ հարցը, դու գումարած խաղ։ Խաղ։ Խաղը գիտես, չէ, որ դե հա խաղացել ես, չէ։ Խաղացել եմ, ոնց ինձ թվում է մարդու կողմից ստեղծված երևի ամենահանճարեղ երևույթը դա խաղն է, որովհետև մարդ խաղի միջոցով է ճանաչում ինքն իրեն, շրջապատը, աշխարը, ինչ-ինչ երևույթներ, ու անդրադառնալով ու վերադառնալով մեր արդեն մասնագիտական խաղին, ես հենց պարզագույն, այսպես ասած, բանաձև եմ գալիս, մեր մասնագիտության հիմքում ընկած է խաղը, ամիջական խաղը, երեխայական այդ հավատը, եթե ունես քո մեջ, պահում ես քո մեջ, ինձ թվում է կհավատա նաև դիմացին հանդիսատեսը, ցավոք սրտի դեռ չունենք այդ հանդիսատեսը, բայց կարծում եմ ես ամեն ինչ ժամանակավոր է։ Հիմա
փակ են թատրոնները ժամանակավորապես։ Այսինքն մենք չունենք հնարավորություն ներկայացում խաղալու։ Բայց ես քեզ տալիս եմ հիմա հնարավորություն խաղալու։ Պատրաստ ես։ Դու փորձենք։ Կոնյակը թխնի։ Մենք գնացինք։ Բարձրարկերի պատշգամբներից ուրիշ տեսակի շներ են հաճում։ Այդ շներն ուրիշ տեսակ են աճում, ուրիշ տեսակ են հաճում։ Բախտավոր աստղի տակ ծնված շներ են դրանք։ Ոչ ցավ են տեսել բողար նախահոր, ոչ բուք են տեսել, ոչ բախտի հեգնանք։ Ոչ խնայել են գույքը տնային, ոչ պահպանել են մաքրությունը տան, ոչ էլ օրենքն են սետել շնային, նախնական լեզվի շարահյուսության։ Ծնվել են անհոգ, անհոգ մեծացել, ոչ իրենց բախտի գինն են իմացել, ոչ էլ իմաստը իրենց հափափի, թե բողար պապը գտներ մի հնար հավիտենական քնից արթնանար, սրանց հաճոցից գլուխ չէր հանի։ Հաճում են, հաճում են, կարծես գործ է կրկրում, բայց ինչ արած, շանկոչում են կրում։ Եվ պիտի հաճեն ըստ կոչման պարտքի, շների վրա փողոց ու բակի, և մինչև անգամ ծիծեռնակների վրա են հաճում։ Խելոք, տնարար ծիծեռնակների, որ շենքերի չենք շղակի թրչում, կեր են վաստակում իրենց ձագքերի։ Բայց ծիծեռնակը ծիծեռնակ է միշտ։ Ծիծեռնակները թրչում են գնում և այդ շներին շանտեղ չեն դնում։ Thank you.